Հրապարակ թերթը գրում է Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը 3 փակ հանդիպում է ունեցել ազգային ժողովում ԿՊԱԿ-ների հետ։ Պապիկյանը ասել է, որ քննությունը կպարզի ազատի դեպքի մեղավորներին եւ նման միջադեպեր եղել են բոլոր ժամանակներում։ Դա չի կարելի վերագրել նախարարի թերացմանը։ Վստահեցրել է, բանակի համար միջոցներ չեն խնայում, բարեփոխումներն էլ ընթացքի մեջ են։ Հանդիպմանը մասնակցել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության փոքր մասը, հիմնականում Պապիկյանի աջակիցները, 2 տասնյակից պակաս մարդ։ Պատգամավորները ինչ-որ պատրվակներ են գտել հանդիպմանը չգնալու համար, այսինքն Փաշինյանականները փորձել են Պապիկյանին հասկացնել, որ չունի նախկին աջակցությունը, քանի որ առաջնորդը եւս այլևս հիացած չէ նրանով։ Գրում է թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է Պաշտպանության նախարարությունը ազատ գյուղի ողբերգական հրդեհի հենց հաջորդ օրն իր կարիքների համար մարդատար ավտոմեքենաներ է գնել։ Պաշտպանության նախարարությունը թվով 15 ավտոմեքենա է ձեռք բերել, իսկ պայմանագիրը կնքվել է հունվարի 20-ին, 15 զինծառայողի կյանք խլած հրդեհից 1 օր հետո։ Նախարարությունը գնել է 2023 թվականի արտադրության Hyundai Elantra մագնիշի մեքենաներ։ 15 մեքենան պետական բյուջեի վրա արժեցել է 198 միլիոն դրամ, կամ մոտ 489,000 դոլար։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանի դեմ մի քանի ընդդիմադիր օջախ է ձևավորվել։ Որոշ մասը կառավարվում է Հայաստանի իշխանությունների կողմից, ընդ որում նաև ֆինանսավորվում է։ Հայաստանի իշխանությունները փորձում են կանխել Վարդանյանի ենթադրյալ հաղթարշավը, ուստի ամեն ինչ անելու են նրան մրոտելու համար, որ հանկարծ Վարդանյանը Արցախից չտեղափոխվի Երևան, սպառնալով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Վարդանյանը խանգարում է նաև Փաշինյան-Ալիև պայմանավորվածություններին, Արցախի հարցում տարբերվող իր դիրքորոշմամբ։ Դժգոհների խումբել պետական ապարատի նախկին ներկայացուցիչներ են։ Ռուբեն Վարդանյանը հանձնարարել է ուսումնասիրել բոլորի գործերը եւ ասում են բավականին բացահայտումներ է եղել, որոնք ամեն պահի կարող են քրեական գործի հիմք հանդիսանալ։ Վարդանյանի դեմ ընդվզողների մի խումբել տարբեր պոակների եւ պետական բյուջետ սնվողների բանակն է, որի մի մասը Վարդանյանի գալուց հետո զրկվել է աշխատանքից ու եկամտից։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով իշխող ֆրակցիային առնչվող կարևոր որոշումները կայացնում է քաղաքացիական պայմանագրի վերնախավը՝ իդեմս խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի, Ալեն Սիմոնյանի եւ իհարկե Նիկոլ Փաշինյանի։ Վերջիններս որոշումներ կայացնում են առանց թիմակիցների հետ քննարկման, առանց նրանց կարծիքը հարցնելու։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը նախորդային հրաժարականի դիմում ներկայացրեց ազգային ժողով եւ չսպասելով, որ օրենքով նախատեսված 1 շաբաթը լրանա, որպեսզի վերահաստատի իր դիմումը, հապճե փերացավ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից։ Լուրեր կան, որ նրան առաջարկվել է զբաղեցնել արտաքին հետախուզության ծառայության ղեկավարի պաշտոնը։ Մարդու իրավունքների պաշտպանի իշխանությունների նոր տեխնատուն աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Տաթևիկ Ստեփանյանն է։ Նրա կեսագրությունը ուսումնասիրելով Տեղյակ անձին կթվա, թե լուրջ ճանապարհ անցած 40-ամյա կին է, արժանի այս բարձր պաշտոնին։ Իրականում, եթե կենսագրությունից ցանես տարբեր դասընթացների մասնակցությունը, տակը մնում է 1 աշխատանքային փաստ՝ Մոդամոնտ հագուստի խանութների ցանցի մենեջերի պաշտոնը, որը նա զբաղեցրել է 2004-ից 2020 թվականներին, 2020 թվականին նշանակվել է փոխնախարար։ Գրում է թերթը։